Beta-2 վիտամինի պակասը կարող է հանգեցնել սակավարյունության։ Beta-2 վիտամին շատ կա տավարի մսի մեջ։ Բարյոր, այսօր միասին կպատրաստենք ծույլ պելմենիներ։ Ինչու ծույլ, որովհետև խմոր չենք ունցելու, խմոր չենք բացելու, պելմենիներ չենք ձևավորելու, իսկ ծույլի գործը։ Ավելի հեշտ է։ Սկսենք խճողակից, ավելի կոնկրետ խճողակի համեմունքից։ Սոխենք տապակում։ Սոխը կտապակեմ բուսայողով։ Տեղադրում ենք տախտակը։ Սոխը կտրատում ենք մանր։ Անմիջապես համեմենք մառանի կնկերության աղով, սոդայով, շաքարավազով։ Մյուս բաղադրիչը, որը կտապակենք, դա գազարն է։ Կտրատում ենք շատ մանր, շատ մանր։ Այնչպես շատ մանր կտրատենք, ասեմ, նախ ձողիկների ենք վերացում։ Ես կարաչարկեմ նեխուրի ծողուն։ Նեխուրի ծողումը, նույնպես մանր ենք կտրում։ Կես ծողունը բավական է։ Ինչու ենք խճողակի մեջ այսքան բանջարեղեն օգտագործում, որովհետև բանջարեղենի հետ տավարի միսը ավելի ջուրամարս է, վիտամինները ավելի լավ են յուրացվում։ Այժմ կարաչարկեմ կծու պղպեղ։ Պղպեղներից կարաչարկեմ նաև քաղցրը։ Անմիջապես քաղցրն կկտրատենք և կուղարկենք տապակվելու։
կանենք սարմանից այն ամեն, ինչ մեզ կարող է պետք էլ, զուտ, թթվասեր, չգիտեմ, թթվասերը կարող է պետք էլ, ոչ, այ, հալաց հյուղը, իպրև համեմունք, կավելացնեմ հիմա, մյուս բաղադրիչ, որը կառաջարկի եմ, դա կաղամբն է։ Համեմենք, կհամեմեմ երկու պճեղ սխտորով, մաներ կտրատում ենք, կավելացնեմ լոլիկի մացուկ, մեկ ճաշի գծալ, կհամեմ եմ մարանիկ ընկերության խարյով, սումախով, աղացած սև պղպեղով, և վերջ, այժմ անցնենք խճողակի հիմնական բաղադրիչին, դա տավարի միսն եմ, վերցրել եմ յուղոտ միս, որ ավելի հյութալի ստացվի, կտրատում ենք հարմար չապերի և աղում ենք, տավարի միսը աղալու ենք երկու անգամ, վերցնեմ սիրելի ամանը, Սիլյանը, արի այստեղ սիրելի ամանը, երկրորդ անգամ աղալուց առաջ ավելացնում ենք բանջարեղենը, ավելացնում ենք ալյուր, մոտ մեկ ճաշի գդալ, կրկին խառնում ենք և աղում, ալյուր այստեղ սոսնձի դերում է, բաղադրիչները կպցնում է իրար, ըհը,
վերցնել ավելորդ իրերը։ Ինձ գնդեր ենք ձևավորել, գնդեր ձևավորել համար հարկավոր է ջուր ձեռքը թրջելու համար։ Եվ պետք է փակվող աման։ Գնդերը կդասավորենք այս փակվող ամանի մեջ, կուղարկենք սառցախցիկ պնդանալու։ Բայց մինչ այս ամանի մեջ շարելը կալերապատենք։ Խճողակը շատ թույլիկ է ստացվել ջրիկոտ, որպեսի պնդանա, ձևը պահող զանգված դառնա, կավելացնեմ մառանիկ ընկերության մաքսիմատ։ Այն քաշի ավելորդ խոնավությունը և զանգվածը կպնդանա։ Օպոքի չապ գնդեր ենք ձևավորում, ալերապատում ենք և շարում փակվող ամանի մեջ։ Նույն կերպ վարվում ենք մնացածի հետ։ Սա մոտ 40 րոպեով ուղարկում ենք սառցախցիկ։ Այդ ընթացքում կհավաքենք սեղանը և պելմենիների համար կպատրաստենք սոուս։ Պելմենիների համար թթվասերով սոուս ենք պատրաստում։ Վերցնենք թթվասեր։ Համեմում ենք այն մառանիկ ընկերության շաքարավազով, շաքարի փոշով, կարմիր կծու պղպեղով սումախով քրքումով սխտորի փոշով և չոր օրեգանով սրանք ավելացնեմ թարմ կանաչիներից սամիտ։ Սամիտի ցողունները չենք օգտագործի։ Կացայի մեջ ջուր եմ եռացրել, քիչ է, կարելի է փոքր ավելացնել, թող տաքանա։
Այստեղ կավելացնեմ նաև կիտրոնի հյութ։ Մի քանի կաթիլ։ Շատ համար է։ Մի քիչ աղն է պակասում։ Այսինքն աղընթրապես չկա։ Այ հիմա վերջ։ Վերցնում ենք ալյուրով աման, որ արդեն օգտագործել ենք։ Երկու ձու ենք հարում։ Ամեն ձվի հաշվարկով մեկ ճաշի գդալ ջուր ենք ավելացնում։ Հանում ենք պելմենիները։ Վերցնում ենք գունավոր հարթություն, գնդերը հերթով, գցում ենք ձվի մեջ, ալերը պատում ենք, կրկին գցում ենք ձվի մեջ, և կրկին ալերը պատում ենք։ Նույն կերպ մշակում ենք մնացած պելմենիները։ Փաստորեն մսագնդի վրա առաջացավ խմորի շերտ։ Այժմ հարկավոր է պելմենիները խաշել։ Հենց պելմենիները բարձացան ջրերես, գեպենք ևս 4 րոպե, որից հետո կմատուցենք, իսկ կմատուցենք սոուս հետ թթվասերի սոուսով, կարելի է զարդարել թարմ կանաչու տերևներով։ Ձույլ պելմենի բուսայուղով սոխերած անել, հենց սկզբից համեմել աղով, շաքարավազով, սոդայով։ Սոխերածին մանր կտրատած գազար, նեխուրի ցողուն, կծու պղպեղ, քաղցր պղպեղ ավելացնել, յուղ դնել։ Բանջարեղենին մանր կտրատած կաղամբ, մանրացրած սխտոր, լոլիկի մածուկ ավելացնել, համեմել քարիով, սումախով, սև պղպեղով։ Տավարի միս կտրատել, աղալ, տապակած բանջարեղենը լցնել վրան, ալյուր ավելացնել, մեկ անգամ էլ միասին աղալ։
Խճողակին ըստ անհրաժեշտության պաքսիմատ ավելացնել, հունցել, գնդեր ձևավորել, թավալել ալյուրի մեջ, շարել փակվող ամանի մեջ և 40 րոպեով սառցախցիկ ուղարկել։ Սոուսի համար թթվասերը համեմել շաքարի փոշիով, կարմիր կծու փոշի պղպեղով, սումախով, քրքումով, սխտորի փոշիով, չորացրած օրեգանոյով։ Սոուսին մանր կտրատած սամիթ, կիտրոնի հյութ ավելացնել, աղանել, խառնել, կացայի մեջ ջուր երացնել, թասի մեջ ձուջ արտել, մի քիչ սառը ջուր ավելացնել, հարել, մսագնդերը թաթախել հարած ձվի, թավալել ալյուրի մեջ, գործողությունը մեկ անգամ էլ կրկնել, պելմենիները գցել երացող ջրով կացայի մեջ, ջրի երես բարձրանալուց հետո եփել 4 րոպե, մատուցել սոուսի հետ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք ծովախեզ գետնի ձողիկներ, մայոնեզ, գազար, վարունգ և ընտրյալ հատիկ համի գաղտնիք, դե իհարկե մարանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։